Էլի սրանք բան են անում, ծնունդ քեֆ, բանը, չնախատեսված ծախս ա մեր ընտանիքը, ահա։ Շաբաթը 500 սրան, 1000 նրան, դրա համար մեր մեկը երկուս չի լինում։ Էս հոպարս ա, հալալ հորեղբերս ա։ 7 անգամ պսակվել ա, բայց հիմա նաև, հիմա փնտրում ա իր կեսին։ Նա խնդրում ա պրոտեզներով 80 տարեկան մեծ կտակ ունենա, որ մի 3 ամիս է բժիշկը ժամանակ ա տվել։ Որս այլ թե սուտ եմ ասում։ Էս Էդգարն ա, 4 անգամ նշանված, 4-ն է բոզ էին։ Ասի քոքոն գլա, քոքոն։ Գոքորին ով տենում ա ուխոտ անում, չեն կարող հետը դիմանա, որտեվ 3 օր կարող ա խմի առանց շնչելու։ Սիմոնը թաքնված հարուստ հորեղբերս ա։ Նոր են տունը թալն է, մազերը սպիտակել ա, բայց ոչ նորմալ։ Էս Սոֆիան ա, Էդգարի մաման։ Նայ, էլի ծխում ա։ Օրը 40 պաշկա պապիրոս ա ծխում, հորս հարև։ Թե խաբվեմ ինչ ասեմ։ Գիտեք ինչ հարուստ ա, երբ խոսաս լացում ա։ Նայ, գալիս ես Երևան, Կակո ջան, թող չունե։ Այսօր սրա համար ենք հավաքվել, նայ։ Չխնդաս, աղջի, բերեք, սկսիր մեզ սաղ ծախսի տակ։ Մեր ամբողջ գերդաստանի Բալասանյանների շեֆը, տերը, տիրակալը, ահա, էս ա։